անցյալին թանձրախից տվերներն մեջ կարծես։ Մեկ պտող քո բոլոր բարերը ինձիկ երևան, որոնց մեջին կգարեմ ու կքաղեմ զանամ քեզ։ Մրգաստանի մնման կսիրեմ քեզ հայ լեզու, մեր հայրենի պալատներ են մնացել, թալարակեղ տուն վրա, որ թիմացար թարերում, և կմնաս միշտ առույթ, ինակ ժողոտ կենզահոտ։ Մեկ պտող գույնզգույն ամբողջ պարերը դահա, ուտեղ պարերը զոր որքան հասանցոցին արևներ, պարերը, որոնք այս պահուց շրթանցս վրա ապրներ, պարերը, որ քին կսկոծեն, կսպոպեն սիրտս հիմա։ Հարգելի ուսուցիչներ, ներկաներ, ծնողներ, սիրելի երեխաներ, մեր ճգնող Նաթալին արտասանեց Վահան Թեքեյանի տաղ հայերեն լեզվի բանաստեղծությունը արևմտահայերենով։ Մենք որոշեցինք սկսել արևմտահայերենով, որովհետև այն մեր գրական լեզվի տարբերակներից է, խոսում է սփյուռքահայությունը և այն վտանգված լեզու է, պատկանում է վերացող լեզուների շարքին։ Աշխարհում ամեն երկու շաբաթը մեկ լեզու է անհետ անում, իր հետ տանելով իր ողջ մշակութային ժառանգություն։ Աշխարհի գրեթե 6000 լեզուների մոտ կեսը կարող են մոտակա տարիներին վերանալ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատմամբ այս ամենը մենք գիտենք և մենք որոշեցինք այս ձևով մեր մայրենին մեծարել, փորձել նշել, ինչու՞ չէ մայրենի տոնը ոչ միայն փետրվարի 21-ին, այլ տարվա յուրաքանչյուր օր։ Երեխաներ, գիտեք ինչու է կոչվում մայրենի։ Միգուցե այն մայրիկի պես թանկ է, հարազատ է, սիրելի է ու անփոխարինելի։ Եթե այդպես է, եկեք վերաբերվենք խնամքով, հոգատարությամբ, սիրենք, փայփայենք, խնամենք, փայլեցնենք, ուրեմն եկ, փառաբանենք, փայլեցնենք թրի նման, որ զրնգա արևի տակ, հավետ պայծառ, հայոց լեզու։ Մեր ոսկեղենիկ մայրենի խաղ մրցույթը նվիրված է մայրենիին, մաշտոցականներ և թումանյանականներ խումբը կողջունեն ձեզ, լսեք։ Մենք մաշտոցականներն ենք, մեր նշանաբանն է, մաշտոցի մենք թորնիկներն ենք, երևանցի փոքրիկներն ենք, խոստանում ենք լավ սովորել, ոսկեղենիկ հայերենով խոսել, խաղին ակտիվ մասնակցել, թումանյանականներին հաղթանակ մաղթել, իսկ միգուցե մենք հաղթենք։ Մենք թումանյանականներն ենք, մեր նշանաբանն է, սիրել մարդուն, սիրել կյանքը, սիրել հայրենիքը, պատկանել է ամենայն հայոց բանաստեղծը։ Թումանյանը հենց ինքը, եկել ենք ընկերների հետ մրցելու և արդար հաղթանակ մաղթելու, մայրենի լեզու փառաբանելու։ Մայրենի լեզու, մայրենի բարբառ, ախոր, ընտանի իմ հոգու համար, առաջին դու խոսք ականջիս հասած, դու սիրո քաղցիկ առաջին հոդված, մանկական լեզվից թոթովանք տկար, հնչում ես իմ մեջ դու միշտ անդադար։ Գեղեցիկ լեզու, հրաշալի լեզու, այդ ինչպես քաղցր, հնչում ես ինձ դու, հնչիր, այժմ հավիտյան, մայրենի լեզու, բարբար սիրական, արի բարձրացի հնության փոշուց, դու իմ հայ լեզու, մոռացած վաղուց, սկեցի նոր կյանք սուրբ գրվածքներով, որ ամենայն սիրտ վառվի քո սիրով։ Ամռան աղբյուր է, ձմռանը հուր է, որտակ համբյուր է հայրենի լեզուն։ Քաղցրորոշ երգ է, մայրական ձեռք է, հուազոր զենք է, մայրենի լեզուն։ Թաթա բալիկ է, լուսե գալիք է, շրայ բարիք է, մայրենի լեզուն։ Քնքուշ ծաղիկ է, անուշ տաղիկ է, շող ու շաղիկ է, մայրենի լեզուն։ Նետ ասելաց է, սեկ արագած է, ցորենի հաց է, մայրենի լեզուն։ Վշնամուն մահ է, ուղեծուշ ջահ է, ու միշտար մահ է, մայրենի լեզուն։ Մեր լեզուն լեցուն է կանջրով, բայց ոմանք չեն կարող տատեղնել։ Հիշեցեք, որ հզոր այդ լեզվով իգրան մեծ զորավարն է խոսել։ Աստծո հետ խոսել ենք մեր լեզվով, իսկ ոմանք չեն ուզում մեզ լսել։ Հիշեցեք, որ խորում այդ լեզվով Գրիգոր Նարեկացին է խոսել։ Սիամանթո, Վարուժան, Մեծարենց, թուրքի մոտ խոսել են հայերեն, Կոմիտասը սովորեց հայերեն, և խոսեց ու խոսք։
երկես հայերեն։ Հայ, որ չի խոսում հայերեն, թող կորնոյին վանա, որ իսեր Ջորջ Բայրենն է խոսել հայերեն, և բազում օտարներ են խոսել։ Բայց որ կարևոր է ինքն իրեն, այն է, որ տարերում որ հասի, ժողովուրդն է խոսել հայերեն, և դեռ միլիոն տարի կխոսի։ Արի, եղբայր, բարաբանենք մեր քաղցրավար հայոց լեզուն, մեր սրտի ջուր, մեր ձեռքի թուր, մեր հոգուլար հայոց լեզուն։ Խոսել են ամեն դարերից, մեր սարերից ու մեր սրտից, արաքսի պես միշտ կենթանի, միշտ ասպար, հայոց լեզուն։ Նա առաջին կարգն է եղել ջութազնական մեր նախը, օրովիցից մեզ փայփայել է մայրաբար հայոց լեզուն։ Կմոլորվեն մեր քարավան, ամբրոպաշուն կրիշենեին, կկորչեին ճապին, չբոցկտար հայոց լեզուն։ Այսօր էլ լա բռնության դեմ փայլատակում է բարտացայ, հերոսական լեզուների հերոս եղբայր հայոց լեզու։ Ուրեմն եկ, փառաբանենք, փայլեցնենք թրի նման, որ զրնգա արևի տակ, հավեց պայծառ հայոց լեզու։ Դու հնապար, մեծ ռոպատար, աղբյուրի պես ջինջ ու կայտար, տմոր նման միշտ ունկանչող, մայր հողի պես միշտ կանաչող։ Դու այնպես կուր, այնպես ամբից, և ինչ լավ է հասել ես ինձ, թե գոլ չէի հանկարծ անել, ինչպես խոսել մայրս ինձ հետ։ Դու սեր առաջին որմոնք, առաջին աղոտք, որ տառապանքով փոխվեցի բարի, ու դարձավ լեզու, ու երբ հայրենիք անունը տնի, հողին ասքարը, մայրենի դերիք անունը խոսում։ Եվ հիմա անթերի նման քեզ պիտի տանենք իբրև հրտեց ազատված մանկան, ողմերից փրկված կանթերի նման քեզ պիտի տանենք, և տանենք իբրև երցուն ու պատկան։ Եվ տանենք պիտի իբրև առաջին հավաք ու աղոտք, և տանենք պիտի իբրև սրբազան հաց կինի ու հուր, և հիշենք, որ երբ հայրենիք հասինք հողին այս քարոտ, Մայրենի դրինք անունը քո սուրբ։ Հիմա անցնենք երեխաներ մեր խաղմասույթի, երեխաները կարող են Սիրելի երեխաներ, քանի որ երկու թիմերն շատ գեղեցիկ ներկայացան, ժյուրին միաձայն որոշեց երկու թիմերին էլ տալ 10 միավոր։ Յուրաքանչյուր թիմին 10 միավոր, տեսեք շատ գեղեցիկ եւ արտաքին տեսքները գեղեցիկ, եւ ձեր խոսքները գեղեցիկ, բառերն են ճիշտ ընտրված, համոզված եմ, որ ձեր սրտից է բխում ոսկերենիկ մայրենի մեծարելու այդ խոսքերը։ Բարի, դե գնացինք ասենք ախտանակ երկու թիմերից Սեցիորարած։ Ես կսարքամ առաջադրանքի երեխաների շտակի լսում ենք և մենք ունենք ձեզ երեխաների պես աղազի ժամանցումից 2 րոպե ծալու երեխաների առաջադրանքի կազմել նախադասություն, որի բոլոր բառերը սկսվում են հերթապահ տառով։ Հիմա դուք կընտրեք հերթապահ տառը, վաղան արի վերցնում ես սերմանից, որև է տակ, հետապահ տարը, ատաղատար, ծույց դու երեխաների, բացրացու, գ տարով, բոլոր նախադարձության բարերը, գնաց, ժամանակը, գնաց, ժամանակը արագեցնի երեխաների, ստացում է, Ես կգնեմ առաջադրանքը, կազմել նախադասություն, որի բոլոր բառերը սկսվում են գ տալով։ Լսեք ձեզ, հատ գորդերը, լսեք, ասա դուր կներկայացի հայկը, բարձ, նստեք երեխաներ։ Գարտիկ ու գնդակով կտաշահարեց գորշ քայլի։ Լսենք երկրորդ հարցը։ Գրել 10 բառի յուրաքանչյուր տառով սկսվող 5 գոյական
5 վայր։ 10 բարի յուրաքանչյուր տարով սկսվող 5 գոյական այս խումբը սա ձեզ առաջին և 5 բառ։ Հա, ձեզ բայ ուղվեցի։ Ժամանակ ինչքան դնել եք կկար, հա? Լսենք գրաֆիկը ներկաց։ Մենք դարավ գրել ենք դուր դասարան, դար դասարան։ Լավ, հաջորդը։ Դատարան։ Դատարան։ Ատարան գրել ենք արև, արևիկ, արև, արմեն, արվի։ Սատարան, շունկ, Սիփան, Սուրեն, Սևան, Սար։ Լսեք ես թինին։ Ներկայացնեմ դտարով գրել ենք դասավանդել, դատարկել, դնել, դատել, դառնալ։ Ատարով գրել ենք ատել, առաջնորդվել, աղաչել, աղաղակել, անել։ Ստարով գրել ենք սեղմել, սրել, սանրել, սարսափել ու Սուլել, լավ։ Անցնենք հաջորդ առաջարկը։ Լսում եք էկրան։ Ուշադի, վստի լավիճը։ Ուշադի, մայր ուշադի։ Ուղղագրական ինչ կանոններ գիրեք, հետևյալ նախադասությամբ ընդգծված բառերը ճիշտ գրելու համար։ Հիմա ես ձեզ կտամ նախադասությունները յուրաքանչյուրի և բարձրաձայն կկարդամ, սա ձեր նախադասությունն է, տարբեր նախադասությունները մենք պետք է ներկայացնենք։ Իսկ նախադասությունները հետևյալ։ Կեսօրին Սարոյի և Գայանեի հետ դիմավորեցինք Մոսկվայից վայրեջ կատարող ինքնաթիռը, որով վերադառնում էին Վարդանն ու Հակոբը։ Եվ մյուս նախադասությունը Միջօրեին Վահեի սրընթաց հաղուր մեքենայով շարժվեցինք դեպի Սևանալի, ուր երբևէ չէի եղել։ Լավ, ես ձեզ կտամ Միջօրեին։ Կեսօրին, պատրաստ է թումանյականից թիմը։ Մաշտոցական պատրաստ է։ Սպասենք և վերջացնենք։ Լսենք։ Լավ, լսենք մաշտոցականներ թիմի։ Նստեք երեխաներ, որ կարդում են այդ անգլի, մյուսները նստեցին։ Մի րոպե Էդուարդ նստիր, բարձրաձայն, Մարի Արստա ով է ներկայացնում։ Կներկայացնի Արև։ Ինչ որ է բառի մեջ ուղղագրությունը Օյով է որովհետև կազմված է օր արմատներից Վահեի բառի ուղղագրությունը Սա ինչպես է գրվում ինչու։ Գրվում է իով և մեծատար։ Ահա, լավ, ինչու է իրով գրվում և չկա ինչու է։ Որտեղ չի գրվում։ Եվ գրվում է ինչից հետո։ Այից հետ։ Հաջորդ։ Ավտոմեքենայով գրվում է
Յով, որովհետև այ որտեղ այից հետո է։ Սևանալիճը առանձին ագրվում իրարից, նաև և է գրվում մեջ է։ ուրիշ Մեծատառով է գրվում։ Երբևեն էյով է գրվում։ Եվ եթե խմբակիցները կարող են ավելացնել կամ մանրամասն Երբևեն երկբարն է կազմված է երկբարից գրվում է Բ կարդացում է Փ։ լավ, քանի որ դուք այդպես ուղղագրական կանոններ չեք անցրել, դուք ներկայացրիք ինչպես գիտեք։ Լսենք հաջորդ ստիպը։ Կեսորի մեջ մարամիջում Լեո ջան, քշրշվես նայ որ այսպես։ Կեսորի մեջ մարամիջում գրվում է Օ։ Կարողի բառը գրվում է Й։ Դառն է գրվում։ Գայանների գրվում է Էի։ Մոսկվայից վայրեր Մոսկվայից գրվում է Էջեր։ ինչու՞։ Որտեղից է կազմված։ Իջն է, վայ, իջն է, լավ։ Վարդանը գրվում է Դ։ Հակոբը Բ։ Եվ Վարդան ու Հակոբը ինչպես են գրվում։ Անուններ է, չէ՞։ Ինչ անուններ է։ Ինչպես են կոչվում։ Հատուկ անուններ։ Շատ։ Այսպես ասենք, մենք ողջունի խոսքը գնահատել ենք երկրորդ, երրորդ և չորրորդ առաջադրանքների արդյունքում մաշտոցականները երկրորդ առաջադրանքից ստացան միավոր, որովհետև իրենք ավելի շատ բառեր օգտագործեցին նախադասության մեջ գտարով, իսկ թումանյանականները 3 միավոր ըստ քանակի բառերի, ինչքան որ նախադասությունը կազմեց երրորդ առաջադրանքից 10 բառով, գոյականներ պիտի յուրաքանչյուր տարով կազմեն, քանի որ մաշտոցականները շատ ավելի այդպես լավ բառեր էին ընտրել, ավելի գրագետ, ավելի այսպես հետաքրքիր, ոչ սովորական, ստանում են 6 միավոր, իսկ թումանյանականները 5 միավոր, այնտեղ արփին իհարկե արփի արև արեգակ այլով էր սկսվում, բայց նույն արմատներ, նույն բառեր, նույն այսպես կարող ասել, այդ իսկ պատճառով մենք փորձում ենք այնպես անել, որ երեխաները նաև հասկանան, ինչ բաց թողում ես մենք, որ հաջորդ միջոցառումների կմրցույթների ժամանակ ավելի ուշադիր լինի։ Եվ վերջին առաջադրանքը, քանի որ երկու թիմերն են մի քիչ անփույթ կարելի է ասել, նախ զգուշացնում են թիմերին։ Պիտի թիմային աշխատանք լինի, ոչ մեկը դուրս չմնա քննարկումից երեխաներ։ Հաջորդ անգամ միավոր եմ հանելու, եթե ամբողջ թիմը չընդգրկվի քննարկման մեջ։ Եվ անտեղի դուրս գալ, շարժվել կամ աղմուկ ստեղծել չի թույլատրվում։ Բայց այնուամենայնիվ, հաշվի առնելով երկու թիմերի պատասխաններն էլ յուրաքանչյուրին 7-ական միավոր են դրել։ Շարունակենք։ Հաջորդ խաղը կոչվում է մնջախաղ։ Մենք ունենք դասարանմասի ակրիտ, դուք գիտեք, ես այսպես ասեմ, դու այնպես հասկացի։ Յուրաքանչյուր թիմից մեկը, Լիլիջան Արի, ձեր թիմից, Վիկտորիա Արի, ուրեմն այստեղից կհանենք որևէ երթիկներ են, դարձվածքներ են և կփորձենք ցույց տալ մնջախաղով, մյուս թիմը կփորձի գուշակել։ Վերցեք գնացեք թիմերում մի փոքր աշխատեք։ Գնացեք դարձվածքները ձեզ ծանոթ թիմներ, վերցեք ցույց տալ։ Բացացիք։ Շատ։ Լեո, ասա ով է ներկայացում։ Ես։ Կներկայացնեք։ Ներկայացնեմ ես։ Նստեք երեխաներ, Լեոյի նայեք, Լեո արյան։ Նայեք։ Սուր է
իրենք են ուշադրում։ Շրջվի որ տեսնեն, հա Լեոն, մի անգամ է ցույց տուր։ Մի անգամ է ցույց տուր։ Ջուրը բերանը պահա, չէ, բերանը ջուրը արմն է։ Ճիշտ է։ Ջուր չէ։ Բերանը զար։ Գուցե մեկ ուրիշը ցույց տա, Վիկտորիա, գուցե դու ցույց տա։ Դու ցույց տուր։ Ցույց տուր։ Պես դու ցույց կտա։ Ճիշտ է ցույց տալիս Վիկտորիան ցույց կտա, Վիկտորիան ցույց կտա։ Լավ, տեսեք ինչ է անում։ Լավոճմանը ջուրը գչե։ Ես կանամ։ Ինչ ջրում։ Աղիչ է։ Իսկ կարող եք ասել ինչ է նշանակում։ Իմացեք։ Իրեք թող ասել։ Կարող եք ասել Էդուարդ, ասել։ Ջուրգին ավելի լավ չէ։ Խմբում կա ասող Մարիզ է։ Ես չեմ։ Ասա Քեթրին ջան, ինչ է կոչվում։ Խառնաշփոթությունից։ Արձագանշայի համար ինչ անենք։ Լավ, ես օգնեցի ձեզ, չէ, լավ։ Լավ, մյուս թիմը ներկայացույց տա։ Ով է գալիս, նստեք։ Երկու ոտքը մի կոշիկի մեջ։ Բացատրությունը համարել։ Երկու ոտքը մի կոշիկի մեջ դնել համարել։ Ճիշտ է, նստեք։ Ասենք հաջորդ առաջը։ Այո։ Անցնենք։ Հաջորդ նստեք երեխան, ավակների մրցույթ է կոչվում, մոտենանք ավակները, այստեղ ունենք այսպիսի արկղի, յուրաքանչյուրը հանում է մի բառ և ասում է այդ բառի հոմանիշը և հականիշը։ Պատահական հանում։ Պատրաստ եք։ Դու։ Բակուրի հականիշը պղտոր, հոմանիշը ջին, ձուլալ։ Լավ, դես։ Ուրախի հոմանիշը զվարդ, կայտար, հականիշը տխուր։ Հաղթուկն է, կարելի, լավ, ապրեք, տխուր տերտում կարելի, լավ, ապրեք, մցնենք առաջ, գուցե մի փոքր այսպես լարվածությունը խոթապելու համար խնդուկները ներկայացվեն։ Այո։ Էմիլի, լսում եք։ Երեխաներ, ինչ է նշանակում ես վազում եմ, դու վազում եք, նա վազում է, մենք վազում ենք, դուք վազում եք, նրանք վազում են։ Ասա Վահագին, նշանակում է դասամիջոց, ճիշտ։ Սկսի։ Արա, ասա մի շնչավոր գոյանա։ Այդ Ասա մի անշունչ գոյանա։ խեղդված այդ։ Հաճախորդը ներկայերին մի շոր է տալիս ներկելով։ Ինչ գույն ներկել։ Այնպիսի գույն, որ ոչ կարմիր լինի, ոչ կապույտ, ոչ տեղին, ոչ կանաչ, ոչ սև, ոչ էլ շագանակագույն։ Երբ կան վերցնեմ, այնպիսի օրարի, որ ոչ երկշաբթի լինի, ոչ երեքշաբթի, ոչ չորեքշաբթի, ոչ հինգշաբթի, ոչ ուրբաթ, ոչ շաբաթ, ոչ էլ կիրակի։
Բայց ի՞նչ անի։ Չգիտեմ, ատամնաբուժի մոտ է։ Հիմա ասենք հաջորդ առաջադրանքից։ Երեխանի հաջորդ առաջադրանքը կոչվում է վերքահավաք։ Սա մեր խճորենին է։ Մանյանական է խումբը կմոտենա և կհավաքի այստեղից այն բայերը, այն պտուրները, որոնց վրա բայեր են գրված, և դրանք կդարձնեն գոյական։ Մյուս թիմը հակառակը։ Դուք մոտենալու եք, վերցնեք գոյականներ։ Հիմա որպեսզի վերցով գնանք, հա? Մոտենում եք, վերցնում, խաղում եք բայ պտուրներում։ Կարող եք խաղում։ Ուշադիր, այստեղ միայն գոյականները բայեր չէ, ձեր անցած խոսքի մասին։ Բայեր ենք միայն խաղում, բայեր։ Հավաքել եք, նստեք։ Հիմա դրանցից ստանում եք գոյականներ։ Բայերից ստանում եք ոչ ինչ որ չխաղեցի։ Մյուս թիմն է մոտենում։ Խաղեցիք բոլոր պտուղները։ Դուք գոյականներ եք խաղում, հիշեք հարցերը։ Լավ, հարավ, նստեք որ կանաք բայր, նստեցիք, թերթիկի վրա գրեք բառերը և դարձրեք բայր։ Ողջունել, այդ դրանք չեն կարող, հաշվել գրել, Լավ, եկեք իրար սիջեք, ապրի մարի, նստեք խնդրում եք, նստեք, ով է ներկայացնում, Էմիլին է ներկայացնում։ Չներկայացնի Էմիլ։ Կարդա ու ասա կարի, բակի կար։ Ցիկլել, ուղիղ, կերակրել, կերակուր, ժպտալ, ժպիտ, քամվել, թում, հաշվել, քամ, Լևոն։ հաշվել, հաշիվ, կառուցել, կառույց։ Լսեք ես խորից։ Վահան, ներկայացնի Վահան։ Աղաց, վարվել, զրույց, զրուցել, բնձել, ողջույն, ողջույն։ Մնացածը չենք կարող։ Այդ բարկային չենք կարող, օթևան շուտան։ Չեք կարող օթևան բարը դարձնել բայ։ Փորձեք։ Ծանր չէ այդ բանը։ Օթևանի չէ նշան։ Օթևանը դու, Օթևաներ։ Եվ մյուս բառնել ասեք մարի որը չկա։ Շղթա է։ Ինչ անեք, շղթա է։ Լավ, ոչինչ։ Միշտ մենք հաջորդ անենք տեզարկյա, որը կամպետել։ Հա, մենք անցնենք ասմունքի մրցույթի, լսեք Էմիլին։ Քիչ ենք, բայց հայ։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չեն երեն ասում։ Պարզապես մենք ենք, պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք հարարատում ենք։ Եվ որ այստեղ բարձրիկ Սևանում երկինք միշտ պատճենն է հա։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել։ Պարզապես Նարեկն այստեղ է կռվել։ Պարզապես գիտենք ժայռից վան կեղտել, քարիշ սինել ձուկ և թրջուն կավից, ուսուցման համար և աշակերտ։ Գեղեցկի, բարու, վսելու,
Լավի, մենք ինչ, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք ետան ասում, բարձապես մեր բախն ուրիշ է եղել, բարձապես շատ ենք մենք արին հավել, բարձապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգում, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ասկին, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկին, եթե գերել ենք, լոք մեր գրքերով, եթե տիրել ենք, լոք մեր ձիրքին, մենք մեզ ոչ ոքից չեն գերան ասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չապարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբարվակ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարուման, ու նայրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճ լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլ ես որբ ու առնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու, խուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցի, Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասիս սարն եմ սիրում։
հայտնի երեխաներին, կետատիկնա, որտեղ իրենք ես կարծում հրաշալի մասնակցեցին, պարզապես մեր խաղապի փոքր ավելի ծավալում է, ջարդեցին, բայց սա էլ բավական է, որպեսզի գնահատենք եւ արժևորենք, այլեցնենք թրի նման մեր լեզուն, որովհետեւ բարբարոսներից շատ կգա, կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր կմնա ավել։ Ուտես, որդիս, ուր է լինես, այս լուսնի տակ ուր է գնաս, թե մորդ անգամ մտքից հանես, քո մայր լեզու չմոռանաս։ Հիշեք երեխաներ Սիվակ Աբդուլյանի խոսքերը։ Եվ հոսենք ես երկու թիմերն եւ աշխատությունները կողմնականում շատ հետաքրքիր հանդես եկան գրագետ, խելացի, երկու թիմերն լավերի պատրաստվել, կեցեք երեխաներ, բայց այնուամենայնիվ ես սիրում եմ մրցույթում այնուամենայնիվ պիտի հավասար միավորները կարծես պակասեցնում է հաղթելու կատաղությունը մարդու մեջ, երբեմն դու մարդուն, որպեսզի հաղթես, պիտի պարտվես, որ հաղթես։ Իհարկե դա ոչ թե ձևական էր, այլ միավորների արդյունքում էր։ Մենք ամփոփել էինք մինչև 5-րդ առաջադրանքը, 5-րդ առաջադրանքից երկու թիմերը ստացան մաշտոցականները 4 միավոր, թումանյանականները 5 միավոր, 6-րդ առաջադրանքից 5-ական միավոր եւ 7-րդ առաջադրանքից մաշտոցականները ստացան 6 միավոր, թումանյանականները 7 միավոր։ Այսպիսով ընդհանուր արդյունքում, որտեղ մենք վերևում տարբեր միավորներ ունենք, ընդամենը մեկ միավորի տարբերությամբ հաղթեց մաշտոցականներ թիմը։ Ընդհանրապես մրցույթում նորից են կրկնում, հաղթում է գիտելիքը։ Դες պարագալի հաղթեց ձեր գիտելիքը, որովհետև երկու թիմերն շատ լավ էին պատրաստվել, նորից եմ կրկնում։ Այնտեղ մենք միավորները երբ որ հաշվում էինք ընթացքում տալիս էին, դուք տեսաք ձեր բաց թողումները եւ առաջին փուլի միջև 4-րդ առաջադրանքները բաց թողումները մի փոքր շատ էին։ Հետո կարծես թե արդեն պիտի հավասարվեին, բայց վերջում էլի ինչ-որ միավորների արդյունքում այնուամենայնիվ մենք մտածեցինք, հաշվարկեցինք եւ արդյունքում ստացանք այս թվերը։ Եթե ինչ-որ բան սխալ ենք հաշվարկել, բայց սխալ չենք հաշվարկել մեր մաթեմատիկը ստացել, այստեղ կարող ենք նաեւ այս միավորները ցուցադրել, որ դուք համոզվեք ինչ են մաղթում ձեզ։ Գենդարցիանը շատ հետաքրքիր սկիզբ եւ ավարտ ունեցավ խոսքում։ Իրապես պիտի մեր ոսկերենի մայրենին, որը դարեր շարունակ հազար ու մի թողուբովի միջով եմ անցել հասել է մեզ անապարտ պահին, դա հենց այնպես ասած բառեր չեն, դա հենց այնպես ասած բառեր չեն, որտեղ եթե մենք չունենանք մեր լեզու հավատը, մենք վաղուց կործանված կլինենք, ուստի մենք պիտի մեր մայրենի լեզուն պահենք անաղիտ ու անաղար, եւ շնորհակալություն Տիկին Դարցյանին այսքան հետաքրքիր մրցույթը կազմակերպելու համար, այսքան գեղեցիկ տեսքով երեխաներին ներկայացնելու համար, շնորհակալություն նաև մեր ծնողներին, որ հետևողական են, ուշադիր են, իրենք էլ են աջակցում մեր ուսուցիչներին, դասերներին, որտեղ եթե չլինի ձեր աջակցությունը, մենք նմանատիպ միջոցառումներ այսքան բարձր որակով չենք ունենա։ Շնորհակալ ենք ձեր աշխատասիրության, ձեր աշխատանքի, ձեր հոգատարության համար։ Բոլորդ կեցեք, ծափահարեք երեխաներին։ Ամեն երկու թիմերի ավարտները խնդրում եմ մոտենան եւ ստանան իրենց պատվոգրերը։ Պատվոգիրը տրվում է Արսեն Վարժարյանի 3-րդ դասարանի մաշտոցականներ թիմին, ոսկեղենիկ մայրենի մրցույթին հաղթող ճանաչվելու համար։ Մարիա, շնորհավորում եմ մենք արձանագրենք ավելի մեծ հաղթանակներ։ Պատվոգիրը տրվում է Արսեն Վարժարյանի 3-րդ դասարանի թումանյանականներ թիմին, ոսկեղենիկ մայրենի մրցույթին ակտիվ մասնակցության համար։ Շնորհավոր ենք մրցույթների երեխաները շատ ավելի լավ գիտելիքներով զինված են անհեսկաց։ Ապրեք բոլորդ, մեկ անգամ